Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարությունը, Երևանի քաղաքապետարանն ու Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտը ներկայացնում են Art Fest առաջին հանրապետական երիտասարդական բաց փառատոնը։ Իր ձևաչափով նմանը ունեցող Art Fest փառատոնը ընդգրկում է արվեստի մի քանի ոլորտներ միաժամանակ. Թատերական արվեստ, կինոարվեստ, գեղանկարչություն, քանդակագործություն, գրաֆիկա, լուսանկարչություն։ Այս ամենը փառատոնային մեկ տանիքի ներքո։ Art Fest առաջին հանրապետական երիտասարդական բաց փառատոնը կկայանա 2013 թվականի մայիսին։ Հայտերն ընդունվում են մինչև ծույլ թվականի մարտի 25-ը ներառյալ։ Տեղեկությունների համար զանգահարել 010-53-09-73 099-53-09-73 Art Fest. Արվեստի ոլորտները մեկ տանիքի ներքո։